ԱՄՆ օրենսդիրները նախազգուշացնում են, սովորական սմարթֆոնները կարող են դառնալ Չինաստանի հետ մրցակցության թատերաբեմ։ TikTok-ը ամենից մեծ բացասական արժեցություն ունեցող գործիքներից է։ Մեծ սխալ կլինի թույլ տալ, որ Չինաստանի կողմից վերահսկվող հարթակը դառնա գերիշխող մեդիա Ամերիկայում։ Սոցցանցերում ներառյալ TikTok-ում ապատեղեկատվությունը կարող է արագորեն դուրս գալ վերահսկողությունից, մտահոգված են ԱՄՆ օրենսդիրները։ Քանի որ տեխնոլոգիան առաջ է շարժվում, զարգացում կապրեն նաև կեղծիքի տարածման հնարավորությունները։ TikTok is a more sophisticated TikTok-ը կարող է առնվազն տեսականորեն գեր թիրախավորված հաղորդագրություններ տարածել աշխարի տարբեր մասերում կամ տարբեր էթնիկ խմբերի շրջանում։ Այն ունի ալգորիթմ, ուր ոչ ոք մուտք չունի, եւ այն գտնվում է Չինաստանում։ Չինական պետությունը թույլ չի տալիս, որ այդ ալգորիթմը վաճառվի։ Ոլորտի վերլուծաբան Յակի Ուանգի խոսքով Պեկինը կարող է ճնշում բանեցնել այս սոցհարթակների սեփականատերերի նկատմամբ։ Փորձագետների գնահատմամբ TikTok-ն աստիճանաբար դառնում է լուրերի հիմնական աղբյուր բազմաթիվ ամերիկացիների, հատկապես երիտասարդների համար, բայց դեռևս ուշ չէ օրենքներ ընդունել դադարեցնելու ապատեղեկատվության տարածումը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։